Կայ բնակիչները պատմում են, որ ընդունցի ժամանակ հենց այդ հրմշտոց հետ ամեն ինչը առաջացրել են ոստիկանները, նույնիսկ այն ոստիկանները, ովքեր քաղաքացիական հագուստով էին։ Դուք սա հերքում եք։ Միանշանակ հերքում եմ, բնականաբար բնակիչները դա պետք է ասեին, ոչ ավել, ոչ պակաս։ Բնակիչները պայման էին դնում ոստիկանության առջև, պայմանավին խոսում։ Պարոն Օսիպյան, հանեք պահակակետերը, ի՞նչն է խանգարում ձեզ պահակակետերը։ Անեք պահակակետերը, վերադարձրեք մեր մեքենաները, վերադարձրեք մեր մեքենաների մեջ եղած այն առանց որևէ փաստաթղթի փայտը, եւ նոր մենք ոստիկանություններ կխոսենք կամ ճանապարհը կազատենք։ Անթույլատրել եմ համարում նոր Հայաստանում ոստիկանության հետ որևէ մեկը նախապայմանով կամ պայմանով խոսել։ Իսկ խորհրդակցությունից հետո ի՞նչ եզրահանգման եկան, ի՞նչ որոշման եկան։ Որ խորհրդակցությունից հետո։ Նախ խորհրդակցության ժամանակ խորհրդակցությունը կառուցողականներ եւ այս ամենը կարծում եմ յուրաքանչյուրը այս ամենում ունի իր դերակատարությունը, դերական ինքնակառավարման մարմիններն են, իրավապաններն են, բոլորը, եւ դրական արդյունքի հասնելու համար բոլորի համախմբվածությունը այստեղ կարևոր եմ համարում։ Անտարահատության բիզնեսում իրավապահներ են կանգնելու խաղից գործողությունների ձեռնարկում հիմա, թե կապված Երևան անդարման հետ գործողությունների ինչ է։ Ուրեմն ոստիկանության առաջին նպատակներից այն է, կանխարգելիչ, այո, դուք ճիշտ նկատեցիք, մենք իրականացնում ենք կանխարգելիչ միջոցառումներ, նաև միջոցառումներ ենք իրականացնում, օպերատիվ այդ միջոցառումներ, մյուս անձանց, ովքեր կասկածվում են երեկվա բախման ընթացքում, տեղի ունեցել բախում ոստիկանների մարմնական վնասված հասնողներին հայտնաբերել ուղղությամբ։